Van Rubinyan, Abu Ghali Kagornai, Sudatrani, Tinche Kumar. Zuman Bor, Bojragor, Palanchin, Ir Arjani, Patishkari, Ulishish Karov, Makankar. Ir Vastav, Ir Pasta Banen, Asmen, Bor, Robert Kochani, Dem, Urik, Sutsmukchka. Ինչ ուղի ցուցում են ուզում։ Որ ինքն է համանդրական կարծիքապանել։ Ոչինչ, գործը կքննվի, շարունակություն է ունենալու, ինչ ուղի ցուցում են ուզում։ Հարյուրավոր փաստեր կան արդեն, որոնք արձանագրվել են, հիմա էլ դատարանում կարձանագրվեն։ Դատարանում չշտապեն։ Դատարանում թե Քոչարյանը, թե պաշտպանական խումբը օրինակ առարկեց, որ դժողների իրավահաջորդներն էին ներկայացում, մենք սպանության գործ չենք քննում, ինչու է դժողներին այստեղ վերել, գործին էլ ասում են շոու են անում այդպես։ Սպանությունները ինչի հետևանք էին, սպանությունները հետևանք էին Քոչարյանի ապօրինի գործողությունների եւ հրամանների։ Կարծում եք, որ անօրինական է այդ ինֆորմացիան։ Ես չեմ կարծում, ակնհայտ փաստեր կան, որ անօրինական ձևով նշանակվել է նախագահ եւ ինչ իրավունքով են մեզ 30 տարով պարտադրում այդպիսի մի անձնավորություն։ Ես ասում եմ, որ սա քաղաքական ցնշում է գործադիրի կողմից կոնկրետ համանդրական դատարանի Համանդրական դատարան ըստ էության գոյություն չունի։